Sunt alatin dar in hora. Spune Karabakh mora. Hai să-ți miști naroce. Բարի օր, ազատությունը սկսում է իր աշխատանքը ուղիղ եթերում։ Ժամանակին ավելի քան 400 ընտանիք ունեցող Բերձորում այժմ միայն մի քանի ընտանիք է բնակվում, մյուսները պատերազմի հետևանքով դուրս են եկել իրենց տներից, սակայն կառավարության որոշումներում, որոնցով օգնություն է տրվում իրենց տները թողած արցախցիներին, Բերձորը չկա։ Արցախը Հայաստանին կապող միակ ճանապարհը անցնում է հենց Բերձորով, այս համայնքը, ինչպես նաև Աղավնում և Սուսը, Քաշաթաղի շրջանի 54 համայնքներից 3-ն են միայն, որտեղ հայկական բնակչություն է մնացել, մյուսները անցել են Ադրբեջանին։ Օրերս Բերձորցիները բաց նամակով դիմել էին կառավարությանը տարակուսանք հայտնելով, թե ինչու են իրենք դուրս մնացել աջակցության ծրագրերից։ Աշխատանքի և սոցիալական ծրագրերի նախարար Մեսրոպ Առաքելյանը հայտնել է, որ ինչպես Բերձոր համայնքի, այնպես էլ մնացած բոլոր համայնքների այն բնակիչների համար, ովքեր տեղահանվել են իրենց տներից, նախատեսված է աջակցության առանձին ծրագիր, որը առաջիկա օրերին կներկայացվի հաստատման։ Այսօր Արցախի Բերձոր քաղաքի և Աղավնո համայնքի բնակիչները բողոքի ակցիա են իրականացրել։ Մեր պահանջը, որ կարգավիճակ տանա չինին, եթե մերն է, գնանք ապրենք, եթե մերը չի, գոնե այստեղ մի տեղ տեղավորեն, մի համայնքի ձևով, գյուղի ձևով, մի տեղ հավաքեն մեր Բերձորցիներին, ապրենք, աշխատատեղեր ստեղծեն, այստեղ մնալով ինչ ենք անելու մենք։ Եթե Բերձորը հայկական է, ինչի չեն բարձրաձայնում, եթե Բերձորը նույն Արցախի Հանրապետության տարածք է, ուրեմն պետք է երաշխավորվի անվտանգությունը, մնացած ամեն ինչը, պետք է աշխատեն ենթակառուցվածքները ոնց որ Ստեփանակերտում, և բնակիչները կարողանան գնան իրենց տները բնակվեն։ Մեր պահանջը կոնկրետ նա է, որ իմանանք կոնկրետ մերն է, թե մերը չի։ Եթե գտնում են, որ մենք շատ ապահով ենք, բայց չեն գնում, կապրիզ ենք անում, չարաչար սխալվում են, ես իմ ամբողջ տունը ունեցվածքը, այգիո, ամեն ինչով, բերքով, ամեն ինչով թողել եմ, աղջիկ ջան, ու եկել եմ, թորնիկներիս եմ հանել, հարսներին եմ հանել, այսօր բոլորը փողոցներում են մնացել։ Երեխաների հետ հաստատ Բերձոր չեմ վերադառնա այս պահի դրությամբ։ Խաղապահները ապահովում են միայն երթևեկությունը և բնակիչների անվտանգությունը ոչ մեկ չի ապահովում։ Ժամկետային զինծառայող Ստեփանակերտցի Դավիթը պատերազմի օրերին հայտնի դարձավ կրակոցների տակ իր հանգիստ խոսքով։ 5 ամսվա ժամկետային զինծառայողը կարճ արձակուրտով տանն է հարազատներին։ Հարազատներն ասում են, որդին համեստորեն ոչինչ չի պատմել և առավել հաճախ հեռուստացույցով են տեսել հետևել նրան։ Ամենակարևորը, որ դուխով ենք, վախենալու բան չկա ու առաջ են գնալու։ 5 ամսվա ժամկետային զինծառայող Ստեփանակերտցի Դավիթը պատերազմի օրերին բոլորին հիացրած իր այս տեսանյութը վերջերս է տեսել, ասում է արտասովոր ոչինչ չի արել, բոլորի նման իր ծառայությունն է կատարել։ Դեմից մի քիչ չէին իմանում ինչ ա կատարում, մի օր անցեց արդեն հարմարվեց ընկել է ձեներին բանին, արդեն մեր համար սովորական են դարել։ Դիրքերում էի առավոտը ժամը 6:30-ին սկսվեց, իմ պոստի ժամն են, կայնացի սկսվեց արդեն պատերազմը։ Ասում ենք, դե երևի սա կպրծնի, կպրծնի, չէ ավելու ավելի աթերժանում, շատ էին գալի, շատ։ Դեմից անոթացուներից սկսվեց, տեսանք անոթացուները օդում մի 5 հատ, հետո սկսեցին արդեն կրակոցները հրետանի սկսեց աշխատել։ Ես մենակ զանգում էի, ուրախ խոսում, որ տնեցիք էլ չանանգստանան, ասում էի սաղ լավա, վերջ, տենց առանձնահատուկ բան չէ խոսում, մենակ ասում էի սաղ լավա ու ամեն ինչ լավա լինելու։ Համազարկով կրակ, կրակոց առավոտից սկսում է միջև իրիկուն, գիշերը հանգստանում էին, մեկ էլ առավոտ լուսաբացին սկսում։ Մի երկու օր տուն չեմ զանգել, զանգեցի տուն, ասեցին, բախի չէ զանգում, համացանցով ենք տենում քեզ վիդեոյով, վերջ տենց էլի, տենց իմացա, որ համացանցում բանում, սաղ տեղերը ես եմ։
ամենակարևորը դու խոհենք վախենալու բան։ Եվ որ տեսակ մոգ պատկերացալ չկվե մեզ դի տղա ունենք, դի տղա սաստղը այդքան դուխավ տղա, ազգը մը հատետի հեյոսնեկան, ու միջև հիմա էլ մեր համար հեյոսա, ենքան փակ տղա է, ոչ մի բան ինքը չի ասում բանագից, հեռուստացույցով ենք տեսել, որ ինքը ողջ առողջ չա, բայց ինքը չի զանգել ոչ մեզ, անհանգիստ էինք, բայց մի ձև խաբար էր ուղարկում, որ սաղ նորմալ է։ Հայրվածքաբանության ազգային կենտրոնում 21 զինվոր է բուժում ստանում, որ տուժել են ադրբեջանական զինուժի կողմից կիրառած ֆոսֆորից։ Քիմիական այս նյութը համարվում է արգելված զինատեսակ։ Հայաստանի մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթվյանը երեկ այցելել այդ կենտրոնն, աշեշտել է ձերբերել նոր ապացույցներ ադրբեջանական զինված ուժերի կողմից Արցախում քիմիական տարեր հնարավոր է սպիտակ ֆոսֆոր պարունակող զանգվածային ոչնչացման զինատեսակի կիրառության վերաբերյալ։ Ազատության հետ զրույցում Հայրվածքաբանության ազգային կենտրոնի փոխտնօրեն Կարինե Բաբայանը որոշակի մանրամասներ ներկայացրեց։ Ունենք 19 հիվանդ, հիմա 3-2 հիվանդ ենք ընդունել զինվորական, որոնք ուրիշ հիվանդանոցից են տեղափոխվել, պլաստիկայի համար, աուտոդերմո պլաստիկ։ Դուժվել են ֆոսֆորից, մոտավորապես ըստ այդ կտրվածքու 80% մենք ֆոսֆորի այդ հետքերը տեսել ենք և ախտաբանական երևույթները նման են, բայց առաջի 21 ամիսը ես ձեզ ասեմ, մենք չենք հասկացել, մենք ունենք 27-ին առաջի օրը վիրավորված զինվոր, որը երկար ծանր հիվանդություն ունեցի, ինչի նա մեզ մոտ է գտնում, նրա վրա էլ ենք ֆոսֆոր հայտնաբերել, այսինքն սեպտեմբերի 27-ի մասին է խոսքը։ Այո, ինչաբար ենթադրեցինք, որովհետև իրա վերքերը շատ դանդաղ են վերականգնում, ճիշտ է, այնտեղ տոկոսը շատ բարձր է, ինքը շատ ծանր այվածքային հիվանդությունը տար, բայց միևնույն է, այդպես չպետք լինի, հասկանում եք, ու դրա համար մենք ենթադրեցինք, որ պետք է անպայման այդ հետազոտությունը կատարվի այդ բուտ լամպով։ Եվ կատարվել է այդ սեպտեմբերի 28-ի վիրավորվածի մոտ, այսինքն ֆոսֆորը հայտնաբերվել է նրա մոտ։ Ֆոսֆորի մնացորդները մաշկի վրա հայտնաբերվել է։ Այսինքն ֆոսֆորը հետազոտել են 40 ընդհանուր հիվանդի մոտ, ցածաց էլի, որտեղ հասկացանք հետո։ 80-90% այդ պարկազների մոտ տեսել ենք, բայց այդպեսի մի բան էլ ասեմ ձեզ։ Ֆոսֆորը նաև երկնքում, երբ որ իրանք այդ նետել են դուրս կամ շպրտել են, այդ երեխի մոտ ելելու օդից էլ կարա լինի կոնտամինացիա, հողից կարա լինի, չէ՞ որ հողն են ընդունավել, այդ էկոլոգիական չարիքը, հասկանում եք, հույսերն են պահպանում երկար, ասում են թե առաջի անձրևից հետո մաքրում անձրևը նոտվում է հողի մեջ, բայց հողի մեջ պահպանվում է, մենք կարդացի, որ հետո ծառերը որ աճում են այդտեղ, տերևները վարվածի նման են լինում, 80% մոտ ենթադրաբար կարծում են դոթունավորում կա, ֆոսֆորա թե ֆոսֆորոգանական նյութա թե այլ քիմիական նյութա, կպարզվի հետագայում, երբ որ արդեն հիշվածքաբանական քննություն արվի, դեռևս չի արվել։ Մենք հիշվածքները արդեն վերցրել ենք և արդեն պատրաստում ենք հետանել։ Հայաստանի արտգործնախարար Արայ Այվազյանը այսօր կմեկնի Մոսկվա, որտեղ վաղը նախատեսված է նրա հանդիպումը ռուս գործընկերոջ Սերգեյ Լավրովի հետ։ Սա Այվազյանի առաջին արտասահմանյան այցն է պաշտոնը ստանձնելուց նոյեմբերի 18-ից ի վեր։ Լրահոսի հիմնական մյուսնորություններին ծանոթացեք համառոտ տեսաշարով։ Անցած մեկ շաբաթվա ընթացքում միայն Ստեփանակերտում ռուսական խաղապահ կենտրոնը թեժ գծով ավելի քան 210 դիմում է ստացել անհետ կորած հայ զինծառայողների մասին, հաղորդել է Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարությունը։ Ըստ հաղորդագրության, ռուս մասնագետները 186 զինծառայողի վերաբերյալ տվյալները ստուգել, մշակել և փոխանցել են խաղապահ գործողությունների կենտրոնի որոնողական խմբերին։ Մինչ օրս ռուսական կենտրոնի օգնությանն է դիմել ավելի քան 1900 քաղաքացի անհետ կորած հարազատների որոնման, գույքի վերադարձ դարձի և այլ հարցերով, հայտարարել է պաշտպանության նախարարությունը։ Ղարաբաղի նախագահ Արայիկ Հարությունյանը երեք հաղորդել էր, թե ռուսական խաղապահ առաքելության հրամանատար Ռուստամ Մուրադովը անձամբ է այցելել Ադրբեջանում պահվող հայ ռազմագերիներին և նրանց անուն ազգանունները տրամադրել հայկական կողմին։ Հարությունյանը միաժամանակ պնդել էր, թե Ադրբեջանն այս պահի դրությամբ հաստատել է գերության մեջ գտնվող ավելի քիչ անձանց անուններ, քան հայկական կողմի ապացույցներն են ցույց տալիս։ Ռուսաստանը փրկարարների և հոգեբանների նոր խումբ է գործուղել Լեռնային Ղարաբաղ, այսօր հաղորդել է Դաշնության արտակարգ իրավիճակների նախարարության պաշտոնյան, վերջինիս խոսքով իլ 76 օթանավով Ղարաբաղ է տեղափոխվել նաև անհրաժեշտ տեխնիկա, ինչպես նաև 3 ուղևորատար ավտոբուս ռուս մասնագետների աշխատանքը կազմակերպելու համար։ Նոյեմբերի 9-ի Երակոում հայտարարությունից հետո, որով Ղարաբաղում հրադադար է հաստատվել և տեղակայվել են ռուս խաղապահներ, նախագահ Պուտինը հանձնարարել էր նաև Ստեփանակերտում ռուսական միջկառավարական կենտրոն բացել, տեղի մարդասիրական խնդիրները լուծելու համար։
Ադրբեջանը պաշտոնապես հաստատել է, որ պատրաստվում է հաջորդ շաբաթ Բաքվում շքերթ անցկացնել, ցույց դնելով նաև հայկական կողմից արգրաված ռազմատեխնիկան։ Պաշտպանության նախարարության հաղորդմամբ հանդեսին կմասնակցեն ավելի քան 3000 զինծառայողներ, կցուցադրվի մինչև 150 միավոր տեխնիկա, այդ թվում հակաօդային պաշտպանության համակարգեր։ Մինչ Բաքվի պաշտոնական հաղորդագրությունը ռազմական շքերթի մասին նախ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Էրդողանն էր հայտարարել, տեղեկացնելով, որ պատրաստվում է հաջորդ շաբաթ մեկնել Ադրբեջան այդ միջոց հարմանը մասնակցելու։